Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող։ Կուսակցություններն արդեն ներկայացրել են ընտրացուցակները ու անակնկալների պակաս չի զգացվում։ Որքան էլ չփորձենք կենտրոնանալ անձերի վրա եւ ծրագրերը վերդասենք, միևնույն է, առանցքային դեմքերի բացակայությունները որոշ հարցեր են առաջացնում։ Իսկ դրանց պատասխանները ստանալու համար մի փոխեք ալիքը։ Կենտրոնի եթերում իմպուլս վերլուծականն է։ Ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի փոխնախագահ, բարգավաճ Հայաստան կուսակցության փոխնախագահ Վահե Էնֆիաջյանի հետ։ Բարձրաց պարոն Էնֆիաջյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Մեծ հաճույքով։ Պարոն Էնֆիաջյան, ձեր խորհրդանական գործունեությունը սկսվել է, եթե չեմ սխալվում, 2009 թվականից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության կազմում եղել եք 4-րդ, 5-րդ, 6-րդ եւ 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր։ Համեմատության համար նշեմ, որ ներկայիս վարչապետը ավելի ուշ է մոտեցել երկրի բարձրագույն ամբիոնին, քան դուք, եւ ԲՀԿ-ի հետ մշտապես եղել եք քաղաքական, այսպես ասած, մրցավազքի առաջնագծում։ Եվ հիմա գլխավոր հարցը. ինչու չկաք դուք բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրացուցակում։ Այս հարցի հետ կապված ես ուրախ եմ, որ այս հնարավորությունը կա մեկ անգամ եւս պարզաբանելու, որովհետեւ մտքեր են հնչել, մտքեր են քնչեցրել, որոնք որ նաեւ պարզաբանման կարիք ունեն, մասնավորապես սերենդափոխություն ասացի հետ կապված, խոսքը իրականում գնում է քաղաքական, խորհրդարանական գործունեության սերենդափոխության մասին, որովհետև խորհրդարանը մի մարմին է, որը որ իր գումարումների ժամանակահատվածում մշտապես կան եւ փորձառու մարդիկ, եւ այս մրցավազքի մեջ պետք է նոր մարդիկ գան, նոր մարդիկ լինեն, որոնք պետք է նոր շունչ հաղորդեն խորհրդարանական գործունեությանը, որպես օրենսդիր մարմին, որպես հիմնական քաղաքական խոհանոց, որտեղ հնարավոր է իրագործել բացառապես իրավական եւ քաղաքական հարթությունում գտնվող միջխորհրդարանական, դիվանագիտական, խորհրդարանական հարթակներում գործառույթներ։ Տարիքային մասին չէ խոսքը, տարիքային ծննդախոսությունը։ Այո, բնականաբար հենց դրա մասին է խոսքը գնում, հենց դա եմ փորձում մի փոքր ավելի պարզաբանելով խոսել, բայց խորհրդարանը մի միջավայր է, մի վայր է, որտեղ կարելի ասել, որ որպես քաղաքական գործիչ թրծվելու եւ մեր ժողովրդին ներկայանալու հրավագույն հարթակ է, թե որպես կուսակցությունը քաղաքական թիմը ներկայացնելով, եւ թե մարդիկ նայում են անձերին, անձնավորված ինչպիսի գործունեություն եւ գործառույթներ են իրականացնում, եւ այս առումով մեր ներկուսակցական արդեն քննարկումների արդյունքում մենք որոշում ենք կայացրել, որ մարդիկ պետք է լինեն, որոնք պետք է հետագայում հայտնվեն խորհրդարանում եւ ծավալեն բացառապես խորհրդարանական գործունեություն, եւ մարդիկ կան, որոնք հետագայում ընտրություններից հետո պետք է գործադիրում հայտնվեն, գործադիրում ծավալեն իրենց գործունեությունը։ Այսինքն տարաձայնություններ, մասնավորապես կուսակցության ղեկավարի Գագիկ Ծառուկյանի հետ դուք չեք ունեցել։ Նախ ուզում եմ ասել, որ Գագիկ Ծառուկյանի հետ շուրջ 2 տասնամյակ մենք անցած ճանապարհ ունենք, ինքս նաև կուսակցության հիմնադիրներից եմ հանդիսանում, շատ ջերմ հարաբերություններ ունեցել ենք, ունենք եւ ներքին վստահություն ունեմ, որ ունենալու ենք։ Ցուցակում չկան նաև այնպիսի կարկառուն ԲՀԿ-ականներ, ինչպիսիք են Նայրա Զորաբյանը, Արթուր Գրիգորյանը, նրանց սպարագայում նույնպես կարելի է նույնը պնդել։ Գիտեք ինչպես, ամեն դեպքում յուրաքանչյուր անձի հետ կապված որոշակի առանձնահատկություններ կա, եւ կարծում եմ լավագույնս յուրաքանչյուր անձ կներկայացնի իր սկզբունքները եւ իր մոտեցումները եւ իր հետագա անելիքների հետ կապված իր տեսլականը, բայց կրկնում եմ, որ մենք քաղաքական որոշում ունենք, սա բացառապես եղել է քաղաքական որոշում, որ պետք է ունենանք, կարելի ասել, պայմանական ձևով երկու ցուցակ, մեկ ցուցակ, որոնք մարդիկ, որոնք պետք է հայտնվեն խորհրդարանում օրենսդիր մարմնում, եւ եւս մեկ ցուցակ, ովքեր բավականաչափ փորձառություն ունեն նաեւ կառավարությունում աշխատելու, կառավարությունում կարող են իրենց փորձը եւ անցած ճանապարհը դրական ձևով հաղորդել գործադիրում գործառույթներ իրականացնելու առումով, որովհետև մեր երկրում եկեք հասկանանք, որ իրականում շատ դժվար ժամանակաշրջան է, փորձություններով լի ժամանակաշրջան անցել ենք եւ խնդիրները բազում են այսօր էլ, եւ այսօր պաշտոն զբաղեցնել կամ ինչ-որ մի ծրագիր իրականացնել կամ դրական տեղաշարժ ապահովել չափազանց դժվար մի իրավիճակ է։ Շարունակում եք լինել հավատարիմ ձեր կուսակցության գաղափարախոսությանը եւ սկզբունքներին։ Ես այդպես հասկացա։
Ես կուսակցության հիմնադիրներից եմ եղել, կուսակցությունում առաջին իսկ օրերից անդամագրվելով ղեկավարել եմ երիտասարդական թևը, երիտասարդների բիությունը եւ բավականին երկար ժամանակ 10 տարուց ավել ղեկավարել եմ երիտասարդների միությունը։ Հետագայում նաեւ կուսակցության ներսում զբաղեցրել եմ տարբեր պաշտոններ եւ այսօր զբաղեցնում եմ կուսակցության փոխնախագահի պաշտոնը։ Ցուցակը, չնայած որ դուք չկաք ցուցակում, ձեզ գոհացնում է, կարծում եք այն ներկայիս քաղաքական իրավիճակում մրցունակ է։ Գիտեք, ամենակարևորը, որ մենք շատ կարևոր եւ առանցքային ծրագիր ենք ներկայացնելու ժողովրդին, այդ ծրագրի մասով պետք է ասեմ, որ հենց առանցքային դեր ունի կուսակցության նախագահ Գագիկ Ծաղուկյանը, նա ներկայացնելու է մեր ժողովրդին հիմնական 30 կետեր, որտեղ ամփոփված են ամենակարևորագույն հարցերը եւ այն մարդիկ, ովքեր պետք է խորհրդարանում լինեն կամ այլ տեղում լինեն, պետք է օր ու գիշեր աշխատեն, որպեսզի այդ ծրագրերը իրականություն դարձնեն։ Եվ տեսեք, ես այս հարցերում սկզբունքներով եմ առաջնորդվում եւ եթե անձը կլինի խորհրդարանում կամ այլ տեղ, եթե չի կարողանում այդ ծրագրերը, այն բերը պատասխանատվությունը կրվի արժանապատիվ ձևով, ժողովրդի համար ցանկալի ձևով, ես կարծում եմ, որ նա պետք է զիջի իր տեղը։ Դա վերաբերում է և խորհրդարանին, և այլ իրավիճակի, այլ գործառույթներով օժտված անձին, այլ կարգավիճակով պայմանավորված անձին կամ անձանց։ Սա է հաջողության բանաձևը։ Եթե մի մարդ ցուցանիշ չունի, չի կարողանում արդյունք ապահովել, այդ մարդը մի տեղում մնալով անընդհատ ձախողումներ է բերելու և ոլորտ է տապալելու։ Շատ լավ, պարոն Էնֆիաջյան, ես ավելի առարկայական հարցս տամ։ Դուք ձեր խորհրդանական գործունեության ընթացքում բարձրացրել եք բազմաթիվ քաղաքացիների շահեր, որոնք առավելապես հենց իրենք են դժգոհություն հայտնում ձեր ցուցակում չլինելու հանգամանքի վերաբերյալ։ Մասնավորապես ես շատ լավ հիշում եմ, որ դուք ակտիվորեն զբաղվել եք իրացված տարածքների հարցերով ու այդ քաղաքացիները, ովքեր ազդակիր են պետության կողմից նման վարվելակերպի, իրենք բողոքներ ունեն։ Դուք մշտապես բարձրացրել եք իրենց խնդիրները, նախաձեռնությամբ եք օրենսդրական հանդես եկել, եւ հիմա դուք ինչ եք կարծում, չլինելով խորհրդարանում կոնկրետ իրենց հարցերով կարողանալու եք զբաղվել։ Տեսեք, խնդիրներով զբաղվելու տարբեր հարթակներ կան։ Այո, խորհրդարանում ես մշտապես զբաղվել եմ, ներկայացրել եմ մասնավորապես կոնտ-թաղամասի հիմնախնդիրները, Նորագյուղի, Կիլիկիայի, Ֆիրդուսի, Բելյակով, Եկմալյան, այդտեղ Պուշկին փողոցի հատված կա, Սարիթաղի հետ կապված մի շարք հիմնախնդիրներ կան, ներկայացրել եմ եւ ներկայացնելու եմ, ընդ որում պետք է նաեւ ասեմ, որ աշխատություններ ունեմ ոչ միայն իրավական տիրույթում, օրենսդրական նկատի ունենալով, այլ որպես հայեցակարգ։ Առհասարակ մենք պետք է ունենանք հայեցակարգ տարածքների իրացման, որպեսզի երբ որ մարդ հնարավոր գա, կամ եթե մարդ ենք ուզում ներգրավել որպես ներդնող այս ծրագրերը իրականացնելու համար, մենք պետք է նաև կարողանանք առաջարկություն անել, ինչի մասին է խոսքը գնում, ինչ ծավալի մասին է խոսքը գնում, բնակչության հուզող խնդիրներին պետք է կարողանանք լավ տիրապետենք, այսինքն բնակչությունը ինչպես է պատկերացնում այդ իրացման գործընթացը, որովհետև նախկինում տարբեր գործընթացներ են եղել, ինչ հետ կապված բավականին մեծ արձագանք է դժգոհության դուրս եկել, եւ այս է եղել հիմնական պատճառները նաեւ իմ օրենսդրական նախագծով հանդես գալու, ազգային ժողովում լսումներ կազմակերպելու, հրավիրելու բոլոր այն անձանց, ովքեր շագիրդ են եւ այս խնդիրներին քաջատեղյակ են տեղեղել են եւ իրավապաշտպաններ, եւ բնակիչներ, եւ հրավիրել ենք նաեւ պատասխանատու որպեսի կարողանան խնդիրներին եւ բնակիչների հարցերին պատասխանել։ Բայց շատ հարցեր կան, որոնք որ պատկերացրեք, որ խորհրդարանական տիրույթում չեն լուծվում։ Հիմա նույն օրենսդրական նախագիծը, որը որ բարելավող էր, պետքա խնդիր լուծեր, այդ օրենսդրական նախագիծը խորհրդարանական մեծամասնությունը մերժեց եւ չընդունեց։ Այդ նախագիծը բնականաբար ես փոխանցելու եմ ամբողջ հիմնավորումներով, միջազգային փորձի ուսումնասիրության այդ փաստաթղթերով իմ գործընկերներին, խմբակցության, որպեսի հետագա մել օրենսդիր մարմնի շրջանակներում այս աշխատանքները իրականացվեն։ Այսինքն հավատարիմ եք մնալու ձեր առաքելությանը անկախ նրանից, կլինեք խորհրդարանում թե ոչ։ Միանշանակ, երկրորդ կարծիք չկա, իդեպ օգտվելով արդից պետք է ասեմ, որ նույն Նորագյուղի այսօր մի հատ շատ լուրջ խնդիր կա, որը որ ծանրացած է, ինչի հետ կապված ինձ բնակիչներն էին դիմել,
եւ տարածքում պարբերաբար հանդիպումներ ենք ունենում եւ հանդիպումների ժամանակ են ասել եւ պաշտոնապես ստորագրահավաք էին կազմակերպել դիմել էին տրանսպորտի հարցի կարգավորման հետ կապված 24 համարի երթուղին վերականգնելու հետ կապված եւ ի ուրախություն բոլորի պետք է տեղեկացնեմ որ քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի հետ այս հարցերը քննարկելով առաջնահերթությունները դասակարգելով մենք կարողացել ենք լուծման գալու եւ առաջիկա օրերին հենց քաղաքացիները կլինեն այդ տրանսպորտի լավ առումով սպառման որովհետեւ բավականին մեծ խնդիրներ էր առաջացրել այդ տրանսպորտ հանելով։ Վահե Էնֆիաջյան, վերադառնալով ծրագրին, հա, Բարգավաճ Հայաստան կուսակցության մի կողմից մենք խոսում ենք, որ պետք է ծրագիրը վերդասվի անձերից եւ պետք է ծրագրերով մրցակցեն քաղաքական ուժերը, մյուս կողմից իհարկե անխուսափելի անձերի դերակատարությունը այդ հարցում։ Այնուամենայնիվ, Բարգավաճ Հայաստանի հաղթաթուղթը ո՞րն է լինելու այս ընտրություններում։ Մեր հաղթաթուղթը լինելու է 30 կետից բաղկացած ծրագիրը։ Բնականաբար առաջնահերթ տեղում է գտնվում մեր երկրի անվտանգության և քաղաքական կուրսը։ Մենք բավականին բարդ տարածաշրջանում ենք ապրել, ապրում և հետագայում էլ ապրելու ենք և ապրելով հանդերձ զարգանալու ենք և այս զարգացման համար, այս իրավիճակը հաղթահարելու համար առաջին հերթին մենք պետք է կարողանանք երկրի ներսում ապահովենք անվտանգությունը։ Ինչպես բոլորը այդ մասին են հիմա խոսում։ Անվտանգության մասին նաև առիթ ունեցել է կուսակցության նախագահն էլ Գայիկ Ծաղրուկյանն էլ ասելու, պետք է կրկնվեմ ասելով, որ մենք պետք է նոր ռազմաքաղաքական փաստաթուղթ կնքենք Ռուսաստանի Դաշնության հետ փոխգործակցության, համագործակցության եւ մեր չմերժելով աշխարհակաղակական մյուս կենտրոնները, նույն Միացյալ Նահանգների հետ ակտիվ պետք է գործունեություն ծավալել, նույն եվրոպական կառույցների հետ, պետությունների հետ ԵՄ պետք է մենք կարողանանք փոխգործակցություն ունենալ, բայց մեր տարածաշրջանը ԵԱՏՄ հապք այս ձևաչափերը մենք պետք է սկզբունքները պետք է ամրապնդենք, խորացնենք եւ կարողանանք առաջարկել։ Այս ամեն ինչին զուգահեռ մենք կարծում ենք, որ այո, երկրի ներսում ի վերջո պետքա իրականություն դառնա ռազմաարդյունաբերությունը։ Ռազմաարդյունաբերություն մենք պետք է կառուցենք, որպես այդպեսին ժամանակակից պահանջներին համահունչ եւ ժամանակակից մարտահրավերներին համահունչ, եւ մենք պարբերաբար խոսում ենք, որ հայ ազգը իր տեսակով, մեր ժողովուրդը գիտելիքա հեն տնտեսության կողմնակից եք, մենք ի վերջո գիտելիքա հեն մարդկային ներուժը կարևորելով պետք է զարգանանք եւ այստեղ է որ պետք է համախմբենք ոչ միայն Հայաստանի գիտական ներուժը, պոտենցիալը, այլ եւ Սփյուռքի եւ Արցախի եւ այս հարցերի շուրջ պետք է գործենք միասնական։ Շատ լավ, Պարոն Էնֆիաջյան, հիմա քաղաքական դիսկուրսը ծավալվում է նաեւ նախկինների եւ նորերի մեջ, որքան էլ կան ուժեր, ինչպիսին օրինակ Բարգավաճ Հայաստանն է, որ ոչ նախկին իշխանություն է, ոչ գործող իշխանություն է, հիմա երկուստեք մենք տեսնում ենք, որ կա պայքար, որպեսի մարդիկ ստիպված լինեն ընտրություն կատարել նորից կամ նախկին իշխանությունների կամ ներկա իշխանությունների միջև։ Ի վերջո տեսեք, այն ինչ որ տեղի ա ունեցել մեր երկրում, նախկինի, նորի, այդ սևերի, սպիտակների, ի վերջո բոլորը տեսան, որ բաժանարար գծեր գծելը անշնորհակալ գործ է, դա անթույլատրելի մի բան է։ Մենք պետք է համախմբող քայլեր, գործողություններ իրականացնենք եւ ամբողջ երկրի ներուժը ճիշտ կարողանան կառավարել։ Եթե մենք հատվածական շահերով առաջնորդվենք, Կարագին Նժդեհն է շատ լավ մեկնաբանել այս հատվածական շահերի հետ կապված եւ շատ լավ մտքեր առասարակ ունի, դա կբերի մեզ ոչ միայն զախողումների, այլ կբերի խորը ճգնաժամային իրավիճակի։ Մենք ըստ էության նմանատիպ մի ճանապարհ ենք անցնում։ Հիմա ազատ անկման փուլում ենք գտնվում։ Հիմա եթե տեսնենք, մենք առանձնացված ոլորտները հանենք կամ բնակավարները հանենք, մենք պետք է ասենք, որ բոլոր ոլորտներում մենք ունենք անկում, ցախողումներ, բացթողումներ, կադրեր ունենք, որոնք որ միջակ են եւ ըստ էության փորձառություն, բայց դրա պատճառը այդ առանջատումն է, չունեն համապատասխան կրթություն, չունեն բաժանարար գծերով են առաջնորդվում ոչ թե համախմբող, եւ դրա համար էլ ունենք այս իրավիճակը։ Պետք է կարողանանք համախմբենք ամբողջ ներուժը, պետք է կարողանանք իրատեսական ծրագրեր ներկայացնել,
մեր պարագայում մենք ասում ենք, որ մեր 30 կետն է եւ մենք բավարար ժամանակ կունենանք առաջիկայում յուրաքանչյուր կետի հետ կապված ավելի բաց եւ բացվածքով հանդես գալու եւ գտնում ենք, որ այս ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար հենց այս 30 կետերն են, որ պետք է իրականություն դարձան մեր երկրում։ Այդ ամենը հաշվի առնելով, ինչպես է գնահատում Բարգավաճ Հայաստան կուսակցության շանսերը։ Բավականին բարձր, ես գտնում եմ, որ առհասարակ այս ծրագրերը, որոնք որ պետք է մենք ներկայացնենք ժողովրդին, ներկայացնելուց հետո բավականին մեծ ալիք կբարձրանա եւ հավանության կվեկտան։ Շատ է խոսվում, որ որևէ ուժ չի կարողանալու բացարձակ մեծամասնություն դառնալ խորհրդարանում եւ ենթադրվում է, որ պետք է կոալիցիոն կառավարություն ստեղծվի։ Ճիշտ է, մի քանի անգամ ձեր կուսակցության ղեկավարը Գագիկ Ծառուկյանը վերահաստատել է, որ որևէ կոալիցիայի չեն պատրաստվում գնալ գործող իշխանության հետ, բայց այնուամենայնիվ բամբասանքները, ասեկոսները, եթե կուզեք, չեն դադարում։ Ես դուք համ հարց տվեցիք, համ ձեր հարցի մեջ ըստ էության ձևակերպում էլ կա, պետք է վերահաստատեմ եւ մեծ հաշվով ավելին մեկնաբանելու առիթել չկա։ Գագիկ Ծառուկյանը լավագույնս ասել է, որ ներկայիս իշխանության հետ համագործակցելու որևիցե ցանկություն, տրամաբանություն չկա եւ բացառել է։ Այն մնացածը հերյուրանքներ են, նախընտրական ժամանակաշրջանը, փորձում են ամեն մեկը որոշակի դիվիդենդներ կամ այս կողմ այն կողմ մեկնաբանություններ կազմակերպելով ինչ որ կարծիք ձևավորել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը առաջիկա խորհրդարանական ընտրություններին բազմիցս հայտարել եւ ասել է, որ գնում է ինքնուրույն, ինչպիսի ներկայություն կարողանա ապահովել, դա բացառապես կախված է մեր երկրի քաղաքացիների։ Մենք գտնում ենք, որ այսօր այն պայմաններում, որ հայտնվել ենք մեզանից յուրաքանչյուրը, մեզանից յուրաքանչյուրը նույնպես արժանի է այն 30 կետերը, որը որ ներկայացնելու ենք մեր ժողովրդին, այդ ծրագրերի սպառողը դառնանք։ Վերջին հարցը, պարոն Էնֆիաջյան, հիմա շատ մեծ մտավախություն է առկա հանրության մոտ, որ կարող են լինել նաև հետընտրական պրոցեսներ եւ որոշ փորձագետներ նշում են, որ անկախ ընտրությունների արդյունքներից դրանք անխուսափելի են, խոսվում է քաղաքացիական բախումների մասին նույնպես։ Դուք նման մտավախություն ունեք։ Առհասարակ ասում են, որ կանխատեսումներ անելը անշնորհակալ գործ է։ Բախումներ ամենաանցանկալի մի բանն է, որ կարող է տեղի ունենալ մեր երկրում։ Ի վերջո եկեք հասկանանք, այս արտահերթ խորհրդարանական ընտրությունները տեղի են ունենում հենց այն պատճառով, որ երկրի ներսում բախումներ չլինեն, մեր երկրի ոչ մի քաղաքացուց արուն չթափվի։ Մենք մեր երկրի ներսում պետք է կարողանանք ապահովել կայունություն, կայուն զարգացում։ Իսկ գործընթացների մասով ես ինքս հակված եմ խոսել ըստ ժամանակագրության, որպեսի նաև մեր երկրի քաղաքացիները, մեր ժողովուրդը ըստ իրավիճակի տեսնի, լսի քաղաքական գործչի կամ քաղաքական ուժի դիրքորոշումն ու կարծիքը, ամեն ինչ իր ժամանակին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։